ժառանգություն ունիս աստծո մեջ։ Այսինքն փամ մը գա որ քեզի կպատկանի հատուկ սիրելիս ինչպես անդարբերել լաս։ Փամ մը գա քանս մը գա որ երկինքեն ինչա ձե աստծո մեջ քեզի։ Գուզեմ լավ վերաբերիս աս ամեն ինչին։ Հալելույա Հիսուս։ Ամենակարող Աստված, Տիրակալ Զորքերու Տեր, փառք ես։ Խաչված, մեռած, բայց հարուստ ունարած Աստված, փառք ես։ Շնորհակալ եմ, որ քու խաչի եւ հարության շնորհիվ է, որ մենք այստեղ ենք, Հիսուս։ Շնորհակալ եմ, որ քու զոհի եւ քու կյանքի շնորհիվ է, որ մենք այստեղ ենք, մեր Աստված։ Մենք սրտանց կերգրբակ ենք եւ գսենք, Հիսուս, շնորհակալ ենք քեզի։ Եվ ես կհավատամ, Հայր, եւ կհրճակեմ, որ այսօր քու հարության կյանքը, մեր Աստված, մեր մեջ այսօր ավելի գլա, քան երբեք։ Մեր կյանքերու մեջ, մեր կյանքի ամեն բնակավարի մեջ քու հարության կյանքը, իմ Աստված, այսօր ավելի գլա, քան երբեք, Հիսուս։ Դու պատրաստե մեր սրտերը, որ ընդունենք այն կյանքը, Տեր, որ քեզ մեկ հոսի։ Այն կյանքը, որ քեզ մեկ հոսի, Տեր։ Այն հարության կյանքը, որ քեզի մերեններեն հարուսանեց քու Սուրբ Օգու կենդանի ջրերը թող հոսի այստեղ, Տեր։ Հալելույա։ Ամբողջ փառքը միայն քեզի գվայլի, Հայր, Որդի եւ Սուրբ Օգի։ Գանձնենք քեզի այս սարայությունը, Տեր։ Գանձնենք քեզի ամեն մեկ ծառայություն։ Գանձնեմ քեզի ամեն մեկ եղբայրս եւ քույրս, որ այստեղ է, Տեր։ Թող ամեն ինչ քու կամքով լա։ Թող ամեն ինչ քո կամքի համաձայն եւ քո Սուրբ Օգու առաջնորդությունով լա, Տեր։ Եվ թող մեր անունները խոնարհվին եւ միայն Հիսուսի անունը բարձրանա այստեղ։ Հալելույա։ Հալելույա, փառք ես, Հիսուս։ Ամեն։ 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 Հալելույա։ Ամեն։ Ամեն։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Մենք հատ լավ մտածեցիք բարերը, Հիսուս մերելներին հարություն արավ։ Մերաձերին կհարություն արավ։ Օրդնյալ է հարությունը Քրիստոսի։ Ասի բարձ չսվիր ասան։ Շատ լուրջ ձևով պետք է որաստուն ասան։ Շատ լուրջ ձևով պետք է ապրիստուն ադի։ Գսե ով մա ուրեք ու խայտոցըդ։ Ով ես տուն, ընտանավես, ով ես։ Ամեն։ Ով է մահա, չեմ գիտեր։ Քրիստոս հարյավի մերելոց։ Ամեն։ Հալելույա։ Հիսուսը ողջ է։ Ամեն։ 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 Ու։ Ամեն։ Գիտեք չէ, Աստծո ժողովուրդ ուրախ ժողովուրդ պետք է լինի։ Ամեն։ Նստեցեք Աստծո քաղցր ներկայության մեջ։ Աստված շատ օրհնեց ձեզ Իզորդիմ։ Գիտեք, Հիսուսի հարության կյանքը այսօր այստեղ է, մեր մեջ է։ Այն չորցած ոսկորները հարություն տվող այն զորությունը այստեղ է։ Հիսուսը ողջ է։ Ամեն։ Ես առաջ որ անցնեմ խոսքին, գուզեմ ասանք աս խոսքերը ասեմ, որ դու այդպես պատրաստես քո անձը, այդպես լսես խոսքը, որ այն հարության կյանքը պատկերացնես այստեղ է։ Աստծո հոգին մեր մեջն է։ Ամեն։ Ադրոմար չեմ գիտեր, որ մեկ բնակավարներում մեջ, բայց կրնա շատ մեծ բնակավարներ հարություն առնի այսօր կյանքիդ մեջ։ Ամեն։ Որովհետև Աստված մեր հետն է։ Հալելույա։ Մենք երկու օր առաջ խոսեցանք Հիսուսի խաչելության մասին եւ իրականության մեջ շատ օրտնված ենք, Աստված զոր ձևով գործեց եւ դեսանք, որ Հիսուս իր խաչով ջամպապացավ մարդկության այդ գործված ժողովուրդը, որ խավարի մեջ էր, լույս տեսավ, ամեն։ Եվ Հիսուս իր խաչով տեսանք, որ մեր անեցներ իր վրա արավ, այդ խավարը իսկապես իր վրա վերցուց եւ մեզի ջամպապացավ դեպի հավիտենություն։ Բայց գիտեք, Հիսուս խաչին վրա
Merat Chimanats. Այսօր մենք պետք է շարունակենք այսօրվա խոսքով, որ այդ ճամփան, որ Հիսուսը բացավ մեզի, որ հոնդեղը գա օրտնություններ, ինքը անից դարձավ, որ մենք կլանք օրտնված, չէ՞։ Այն օրտնությունները, որ բացավ մեզի համար, ինքը այն ճամփան, որ բացավ, իրականության մեջ երրորդ օրը բայց բամը կդարվեցավ, ասելով այսօր մենք ունենք դա մեր կյանքերում մեջ։ Եթե Հիսուս խաչի վրա մնար, այսօր պիտի չունենայինք մենք այն ժառանգությունները, օրտնությունները, որ այս երկրի վրա ըլլա հավիտենության մեջ ունենք։ Բայց Հիսուս իր հարությունով կյանք տվավ մեզի, այն կյանք տվավ այն ամեն մեկ ծրագրին, որ Աստված մեզի համար ուներ սկիզբեն։ Ամեն։ Եվ որ ինքը միամ մերներ խաչին վրա, նման կդարված չէր լար կորձը։ Բայց ինքը հարություն արավ, այսինքն ինքը կյանք տվավ այն ամեն ինչին, որ Աստված քեզի համար պատրաստել է։ Ուրախ լուրգ ու դամուր։ Ամեն։ Աստված հադուկ քեզի համար ծրագիր ունի, քու անունովդ կգանչեմ որ քեզ հիմա։ Հադուկ քեզի համար ծրագիր ունի, սկիզբեն, եւ այդ ծրագրին համար Հիսուս հարություն արավ, որ կյանք առնի այն ծրագիրը, այդ իր կյանքը, որ բարի կդարյալ եւ հաճելի է քեզի համար, որ կյանք առնի այդ ամեն ինչը։ Ամեն։ Հալելույա։ Եկեք միասին բանանք այբ Կորինթացից 15:13։ Սիրելիներ, ես չեմ հավատար ոչ մեկ ադեն, երբ որ Աստծո խոսքը խոսվի, հոն փոփոխություն չլար։ Ես կհավատամ այն պայման, երբ որ Աստծո խոսքը կխոսվի, հոն փոփոխություն կլա։ Բայց հարց կա, չլալու բարակային ի՞նչն է, գիտեք հարցը, որ դու բարձավես պետք է սիրդդ բանաս եւ ընդունես խոսքը, որ ինքը կորձե քո մեջդ։ Ամեն։ Կպատկերացնես, ես օրը մտունդ կամ թուրը զառնեմ եւ չի բանաս, ինչպես կնես մտնեմ։ Նույնն է խոսքը պիտի քա հիմա թուրը զառնե, բաց։ Միտքը տանկը ստացուր, օրին վերջն ենք, ասենք ինչպես անցուցերես օրը չեմ գիտեր, միտքը դարբե, ուր դեն եկեր չեմ գիտեր, հիմա գետրոնացիր խոսքին վրա, գետրոնացիր Աստծո վրա։ Կպատկերացնեք, մեկ հատ լավ մտածենք, պատկերացրեք, ես ցեզի ասեմ, եղբայրս եւ քույրս, մեկ հատ բանալի մը գա քեզի պետք է դամ, ասինչի, ասինչ դեղի քանցին բանալին է, քեզի տողոլա։ Չեմ գիտեր քու արդայդություն ինչ կլար այդ վարգան, բայց շատ դուրջ կլար։ Անցամ պեսա։ Բայց գիտեք, կմտածեմ, դու որ հոս ես հիմա, Աստված քեզի երկնքի արքայության բանայները դալու եկած է, այսինքն դու որ հիմա Աստծո խոսքը գրեսես, որ ինքը արքայության բանայներ են, որ դու լսելով, ընդունելով, այնպիսի թուրեր կբանաս, որ ոչ մեկ քանց աս աշխարհի վրա չի կարնար այդ թուրը բանալ։ Ոչ մեկ հարստություն այդ թուրերը չի կարնար բանալ, ինչ որ Աստված այսօր քեզի գուդագոր, որը Աստծո խոսքն է, բանալի է։ Այսօր դու գրեսես այս խոսքը, ամեն գրես, կորձիկը տնես, բանալի թուր բացվով։ Ամեն։ Շատ բարձ է, շատ իրական է։ Այբ Կորինթացից 15:13։ Եվ հիմա պատրաստեցինք մեր անձերը եւ սկսանք խոսքին այսօրվա։ Եկեք փաստենք, թե հարությունը Աստծո որ Հիսուսին որքան կարևոր էր։ Այբ Կորինթացից 15:13։ Եվ եթե Քրիստոս հարություն առած չէ, ուրեմն մեր քարոզությունը բարավ է, ու ձեր հավատնալ բարավ է։ Այսինքն, հոս ինչ որ հիմա կգադարվի, որ բարավի գրլար, եթե Հիսուս հարություն առած չէր։ Այսինքն հոսքը գիտնանք, որ խաչին վրա չի վերջացավ կորձը, երրորդ օր վերջ գադարյալ վերջացավ կորձը։ Խաչին վրա ինքը վերցուց այդ ամենը, բայց երրորդ օրը կյանք տվավ այդ ամեն ինչին։ Հակառակ բայց, անեցքին ընդեղ օրտնություն, հիվանդության դեղ բժշկություն, աղքատության դեղ հարստություն եւ շատ մը բաներու։ Ամեն։ Այդոր համար բարաբե մեր քարոզությունը այստեղ եւ հավատքը, եթե Հիսուսին հարությունը չլա։ Այդոր համար գուզեմ ավելի դարբեր վերաբերիս Հիսուսի հարության նկատմամբ։ Քեզի համար բարձավես դող չլա այսօր։ Դարին անգամը դող չլա հարության հասկացողությունը քո մեջը։ Դող հարության կյանքը քո ամեն օրվա իրականությունը դառնա։ Որովհետև Հիսուսի հարության կյանքը ամեն երկվարգյանվա համար է քեզի։ Եվ քո կյանքի ամեն իրավիճակի։ Ամեն։ Այդոր համար եկեղեցիով եկեք աս բանը մեր մեջ թողլա, որ մեզի համար դոներ թող չլան այս ամենը, մեզի համար կյանք թող լան այս ամենը, որ իմ առօրյաս, իմ կյանքս պետք է իրականության մեջ լան այս ամեն ինչի հետ, որ Հիսուս հարություն առած է եւ իր հարության կյանքով ես այս աշխարհի մեջ եմ։ Ամեն։ Ամեն։ Ինչպես որ ասված խոստում ունի մեզի հավիտենության համար, որ Հիսուս Քրիստոսի միջոցով է, նաև խոստում ունի մեզի այս երկրի համար, այս աշխարհի մեջ։ Դուք համաձայն եք, չէ՞։ Մենք խոստումներ ունենք, ժառանգություններ ունենք, որ ոչ միայն հավիտենական են, նաև այս աշխարհի մեջ, նաև ունենք մենք խոստումներ։
եւ ժառանգություն, որ մե աստուծ մե։ Շատ գները միտքս հետաքրական բան է, որ շատ գրիվներ ադելություններ եւ լուրջ բաներ կգադարվին ընտանիքներու մեջ եւ շատ մը ոլորտներու մեջ ժառանգություններու համար, չէ՞։ Ժամանակավոր ժառանգություններու համար։ Հիմա ասի հանգարձ միտքս եկա, որ շատ լուրջ գրիվներ կլա ժառանգություններու համար, որ ադի իմս է, ադի իմս է։ Կպատկերացնեք այսօր դունգը լսես, որ այնպիսի լուր, որ հատուկ աստված քեզի համար ժառանգություն ունի եւ ոչ ինչ որ բամա։ Գրիվ չի գա դուր համար, այսինքն դուն հանկիս կգնաս վերցնել ժառանգությունը։ Ասի Իսաֆ չի գա հոն։ Ադի այդպես կսե, ադի այդպես կսե։ Հատուկ քեզի համար ժառանգություն գա աստուծ մե, զրակիր գա աստուծ մե եւ բարձրապես գուկաս դուն կվերցնես աստուծ մե։ Սանք նուրբ, ամեն։ Գրիվ չի գա հոս, շատ լավ է ամեն ինչ։ Բարի լուր է աստծո լուրը։ Եթե այսօր մարդիկ կան, որ առաջին անգամ ոսեն կամ դեր նոր հավատքի մեջ ես, ես կուզեմ գիտնաս սիրելիս, որ Աստված քեզի համար ժառանգություն ունի։ Լայս իր վրա, լա հավիտենական։ Ամեն, եւ եթե հարց դիտաս այս ամենուն համար ինչ, ինչպես, մենք կշարունակենք խոսքի եւ ամեն ինչ հստակ կլինի։ Լավ, եկեք սկսենք Աստծո խոսքով նայել, թե Աստված ինչ խոստումներ ունի մեզի համար։ Ամենուն չենք կրնար նայել, մինչև արդու չենք կրնար վերջանալ չէ՞։ Գարդ մը խոստումներու մասին եկեք նայենք եւ տեսնենք Աստված ինչ խոստումներ ունի։ Պետք է առակ-առակ անցնենք սիրելիներ, Աստվածաշունչ բանալու լավ վարժվեցեք։ Երեմիա 29:11 եկեք բանանք միասին։ Երեմիա 29:11։ Հետաքրքիր է, չէ՞, որ մենք հիմա խոսեցանք խոստումներու մասին, ժառանգության մասին եւ այլն, բայց իրականության մեջ հարց կա, ինչ խոստումներ եւ ինչ ժառանգություն կա ինձի համար։ Պետք է գիտնամ, չէ՞։ Սկսենք, մի քանի օրինակներ կվերցնենք, թե ինչ ժառանգություն ունիմ ես աստուծ մե։ Ալլա այս աշխարհի մեջ, ալլա հավիտենության մեջ։ Ուրեմն, Երեմիա 29:11։ Քանզի ձեզի համար ծրագիրս գիտեմ, գսե դերը։ Ծրագիր մը փարորության եւ ոչ ճարիկի։ Ձեզի աբակամը եւ հույս մը դալու։ Ահա վասիկ աստծո խոսքեն, մեկ խոստումը։ Աստված քեզի խոստում ունի։ Գսե սիրելիս, ես քեզի համար ունիմ ծրագիր մը, որ ոչ թե ճարեկի ծրագիր է, այլ փարորության ծրագիր է։ Ես քեզի համար Աստված գսե բարի ծրագիր ունեմ։ Ամեն։ Եվ մենք գտեսնենք հիմա շատ մը գեդեր, որ Աստված ինչ խոստումներ ունի։ Այսօրվա խոսքի վերնախիրն ալ Աստծո խոստումները կյանքի համար։ Ես կխոսիմ անցամ քեզի համար։ Ընդհանրական չեմ խոսիր։ Անցամ քեզի համար Աստծո խոստումները կյանքի։ Ամեն։ Եվ հիմա ավասիկ Ձրագիր մը փարորության է ոչ ճարիկի։ Ահա վասիկ մեկ խոստումը քո կյանքի համար։ Աստծո։ Լավ, ամեն։ Երկրորդ։ Մատթեոս 11:28։ Հիսուսն է խոսողը։ Մատթեոս 11:28։ Շատ ծանոթ տեղեր են եւ շատ լուրջ տեղեր են։ Եկեք ինձի, ով բոլոր հոգնած ու բեռնավորվածներ, եւ ես ձեզ պիտի հանգեցնեմ։ Իմ լուծը ձեր վրա արեք, և ինձ մեզ սորվեցեք, որ հեզեմ ու սրդով խոնար և ձեր անձերուն հանգստություն մի գտնեք։ Աստված քեզի խոստացեր է իր միածին որդիի միջոցով, Հիսուս գսե։ Եկուր ինձի, ով հոգնած և բեռնավորված, և ես քեզի հանգստություն մի դիտամ։ Ասի խոստում է։ Դու գուզես ընդունիր, գուզես մի ընդունիր, անպայման Հիսուսի մեջ հանգստություն կա։ Ամեն։ Ադոր համար ահավասի նորեն Աստծո խոստումը կյանքի համար։ Ուրիշ մենք գնայինք շատ մը խոստումներ, որ հստակը լավ ամեն բան։ Ես մի քանի օրինակներ վեր ցուցադրեմ, բայց իրենք արմադային են կյանքի համար։ Եսայա 43:2։ Ուրեմն ասինք, Աստված ինձ համար ծրագիր ունի, եւ այն ծրագիրը բարի է։ Ամեն։ Ասինք, որ եթե ես հոգնած եւ բեռնավորված եմ, միշտ Հիսուսինքով հանգստություն կգտնեմ։ Ամեն։ Եվ նայեցեք Եսայա 43:2-ն ինչ կսե։ Շատ լուրջ է։ Երբ ճուրերեն անցնես, ես քեզի հետ պիտի ելամ։ Երբ քեդերեն անցնես, պիտի չընկղմես։ Հիմա ինքը ճուր գսե, քեդ գսե, դու հասկացիր քո կյանքի ոլորտներդ, ուր որ ես։ Ամեն։ Երբ ճուրերեն անցնես, ես քեզի հետ պիտի ելամ։ Երբ քեդերեն անցնես, պիտի չընկղմես։ Երբ գրագի մեջ են քալես, պիտի չայրիս։ Փոցը քեզ պիտի չփրնգեցնե։ Քանզի ես քո դեր Աստվածդ Իսրայելի Սուրբը քո փրկիչը դեմ։ Բաթկեր, ինչ խոստումներ են ժողովուրդ։
Ահա վասի քոս կդեստենք նաև աստծո խոստումը կու կյանքի համար, որ աստված գսե ուր որ լաս ես կու հետ դեմ, բայց ոս հարց կա, անպայման թունա պետք է հետ լաս, եթե թուն հետ չլաս, ադի հարց է, բայց իրականության մեջ դեսեք շատ ձանր են խոսքերը, այսօր շատ մարդիկ գրակներու մեջ են, քեդերու անունները դուք տրեք, եւ իրականության մեջ խոստում ունի աստված, որ ես հետ դեմ սիրելի որդիս, բայց մարդն է չէ, որ հերու աստուծմե, ոչ բոլորին համար է խոսքը, Ադոնամար հատ բագասությունը գա իրականության մեջ, բայց աստված խոստացեր է, որ ես քու հետ դեմ, ամեն, երթալեն գզորանագոր, Եսայա 54:17-ը, ես բոլորիդ գուզեմ աս խոսքերը ինչու պատրաստեր եմ, բոլորիդ գուզեմ հիշեցնել, թե տուն ինչ խոստումներ ունիս, եթե տուն նոր է գերես այսօր, նորահավատ ես, ընդհանրապես չես գիտեր, որ տունը լսես, թե քեզի համար ինչ խոստում գա սիրելիս, Եսայա 54:17-ը, բայտում է աս խոսքը, ես շատ կհրճակեմ աս խոսքը և շատ լուրջ բդուղ կբերե, քեզի վնասող ովև է կորձիկ ամենևին պիտի չհաջողի, աստված գսե, սիրելիս, քեզի վնասող ովև է կորձիկ ամենևին պիտի չհաջողի, լսեք, կորձիկներու անուն չի դար, որ գրնա լալ այսինչը վնասե քեզի, գսե, քեզի վնասող ովև է կորձիկ ամենևին պիտի չհաջողի, ես ավելցնեմ տուն ինձի կբատկանի, սկսե գոր աստված, ամեն, եւ շարնակությունը, եւ կուտեմ թադաստան ելող ամեն լեզու պիտի թադաբարդվի, այսինքն դժողքեն ամեն խոսք, որ քու վրա գելել գոր պիտի թադաբարդվի, գսե աստված, եւ շարնակությունը գսե, դերոճը ծառաներուն, զավակներուն ժառանգությունը այս է, տուն ժառանգությունը ունիս աստծո մեջ, այսինքն փամ մգա, որ քեզի կպատկանի հատուկ սիրելիս, ինչպես անդարբեր լաս, փամ մգա, քանց մգա, որ երկինքեն ինչ ազի աստծո մեջ քեզի, գուզեմ լավ վերաբերիս աս ամեն ինչի հետ, ամեն, եւ գսե, մեր արդարությունը շարնակության մեջ դերոճ մեն է, ամեն, մենք արդարանուն ոչ մեկ բան չունենք, երկու օր առաջ լսինք հիշեք, որ Հիսուսի խաչի շնորհիվ, արյունի շնորհիվ ենք, որ մենք արդարացած, չէ թե մենք անձամբ մորցեք այդ ամեն ինչը, ամեն, դերը բարի է, եւ այսպիսով, ելից 14, դերը ձեզի համար պիտի բարդ, դերը ձեզի համար պիտի պատերազմի, դուք լուր գեցեք, գուզեմ նորեն շեշտել, գսե աստված դերը քեզի համար պիտի պատերազմի, խոստում չէ, աստված գսե որ ես քեզի համար պիտի պատերազմի, մտե աստու խոստումը տուն չես գիտեր, տուն գելես պատերազմի, գինաս, տուն լուր գեցիր գսե որ աստված ես քու դեղդ կպատերազմեմ, ամեն, հիմա երբ երթանքը սկիզբեն, եթե սկացիք չեմ գիտեր, ասոնք գրեթե շարք էին, սկիզբը ծրագիր էր, լավ մտանք այդ ծրագիրի մեջ, հոգնածություն չի գա, Հիսուս գսե, ես քեզի հանգստություն կտամ, շարնակության մեջ գսե, ուր որ լաս ես ներգիա եմ քո հետ, հետո գսե, ոչ մեկ բան քեզի չի կրնար վնասել, եւ հետո գսե, ես կուտեմ կպատերազմեմ, որ տուն լուր գեցիր, ամեն, այսինքն սկիզբի խոսքեն մինչև մյուս խոսք, վերջին խոսքը որ գարտացինք, իրենք իրար հետ գրնակ միացնել, եւ մենք պիտի վայելենք աս ամենը, ժողովուրդ, անցամ իմ նախանցախնդրությունս է, որ մենք պիտի վայելենք աս ամեն ինչը, ամեն, քեզի համար է ասի, տուն միջիցիք ես աս ամենը, ես քու դեպքը խոսիմ գորն է ները ինձի, բայց պիտի խոսիմ, քեզի կպատկանի ասի, եւ ասի երկինքեն է, ինչպես անդարբեր պիտի լաս, մի լար անդարբեր, պիտի առնեմ աս ամենը ես, ինձի կպատկանի, ամեն, սխալ մի հասկնակ, աչքզակ չենք, աստված մեզի համար պատրաստել է, որ ու տանք, կենդանիներուն տանք, մեզի է աս ամենը, ամեն, բարք Հիսուսին, եւ նայեցեք, աս ամենը որ գարտացինք, խոստումներ էին, որ այս երկրի վրա էր, կպատկերացնեք, Ձեր հավիտենության մեջ չի մտանք, շատ բոլորի ծանոթ խոսք, Հովհաննես 3:16, աստված այնքան սիրեց այս աշխարը, որ իր միածին որդին տվավ, որ ան որ իրեն հավատա, չգործվի, այլ հավիտենական կյանք ունենա, խոստում ունիս տուն, որ աստված գսե, եթե տուն իմ միածին որդիս հավատաս, տուն պիտի չգործվի սիրելիս, լսեք, սիրելիներ, մենք օդի մեջ չենք ապրիր, եթե որ տուն Հիսուսին հետ ես, օդի մեջ չենք մենք, ես գիտեմ,
Աստված գսե թեև մեռնիս բիդիաբրիս ես հավիտենական կյանք ունեմ Հիսուսին հետ ամեն ադորամար ահավասիկ խոստում ես կուզեմ բացվի քո մեջ արժեքը խոստումներով որ ունիս լայս աշխարի մեջ լա հավիդյան որ օրը չկա օրը չի հասնի եւ ասես ուշ է ամեն հալելույա Այսպեսով աստվածուն խոստումներով լեցուն կիրքը, այսինքն մենք մինչև վաղ արդյոք խոսենք, շատ գա սիրելիներ, բայց այս դեղերը բարձրացավ աստված սրտից մեջ դրավ, որ խոսենք եւ արմադային իրականություններ են ասոնք, որ քու ցանկիտ ամեն ոլորտներում վրա գրնա աստել։ Բայց հիմա հարց. Արդյոք հնարավոր է չիրականանան խոստումները եւ ինչու։ Հարց կա։ Հիմա սկսպը Տունը սկսար լսելու եւ խանտավարվելու սկսար, «Վաո, աս ամեն ինձի է, բայց հոսի մայդ քիչը ինչի հարցը եղբայրս»։ Հարց կա, արդյոք հնարավոր է որ չգադարվի եւ ինչու։ Գա հարց։ Եվ այո, ճիշտ է, գրնա չգադարվի։ Ինչու, եկեք խոսենք ինչու քիչը։ Շատ գարժ պիտի գետրանամ աս գետին վրա, որովհետեւ ինքը շատ լուրջ է։ Սիրելիներ, գուզեմ ականջիդ լավ բացեք, բացեք։ Հիսուս սկսե, ականջ ունեցողը թող լսե։ Ես ինձի ասեմ, մա Սերժ լսե, ականջ ունեցող թող լսե։ Առաջին գետը, որ դու գրնաս յետ մնալաս ամեն ինչեն, բոլորի ծանոթ հպարտությունն է։ Որովհետև Աստված գսե, ես հպարտին հագարակ կգնամ։ Ինչպես Աստված քեզի հագարակ կգնա եւ դու խոստումները ժառանգես։ Ադորամար հպարտություն այնպեսի բան մնեք ու ցանկիդ մեջ, որ գրնա քեզի հերացնել այն խոստումները, որ դու Աստուծո մեջ ունիս։ Այդ էգոն, որ քու մեջ դե, որն է հպարտությունը, այսինքն որ քու եսը դե, գրնա քեզի հերուց կել այդ ամեն ինչն։ Գիտե՞ք ինչ, եւ որ դու գլսեք խոսքը, դու քնուչա մեջ մտեք։ Ադորամար գրնալ շատ մտեղեր դուն խոնարես, բայց շատ մտեղեր կա հպարտություն կա մեջդ։ Քննեք ուն քեզի, որովհետեւ դուրեր պիտի բացվի քեզի համար եւ որ դուն աս դուրեր պիտի բացվի քեզի համար եւ որ դուն դեսնես բաներ որ գխանկարեն գոր որ դուն վայլես այսինքն ես հիմա այնպես բան գխոսեմ գոր որ շատ կարևոր է որ դուն գիտնաս ինչու ես շատ մ բաները բագասեմ արդյոք ինչ է հարցը որ ես այդ ամեն ժառանգությունները չունեմ իմ կյանքիս մեջ չէ որ ես Աստծո զավակեմ Հիսուսին ընդունածեմ եթե չես ընդունած այսօր գընդունենք միասին գավադամ որ դունալ գընդունիս սիրելիներ չէ ինձի կպատկանի աս գետը շատ լուրջ է գիտեք ինչ հպարտությունն է Եվ որ Աստված ինձի հագարակ է, ինչպես ես կգնամ վայելել այդ ամենը, որ Աստուծո ուզում է։ Բայց Աստված գսի ես խոնարհին շնորհ կտամ։ Ամեն։ Եվ ես գավադամ ինձ մեծ սկսյալ այսօր գարիկ ունենք ամենքս ավելի խոնարհվելու Աստծո արջև, որովհետև պետք է մենք հասկանանք, գիտեք, ադենադեն աղոտ կրեք, ասանք, ես անգեղձանամ ցերդ գնեմ ասելով, որ դեր հասկանամ, թե ես ով եմ եւ դու ով ես։ Որ իմ սահմանները ճանչնամ։ Սիրելիներ, առանց դիրոջ ոչինչ ենք մենք։ Ամեն, մենք պետք է հասկանանք, որ Տերը մեզի համար խաչվեցավ, հարություն արավ, մեր մեղքերում մեջ մեզի սիրեց, բայց ոչ թե քանի մենք լավ ենք, այլ քանի մեզի սիրեց։ Ադորամար եկեք ավելի խոնարհվենք մեր ցանկի ամեն ոլորտներում մեջ եւ քեզի համար, որ դու վայելես սիրելիս, դու վայելես սելով Աստծո ժառանգությունը։ Ամեն։ Եվ հիմա շատ լուրջ ծևով գշարնագենք։ Սիրելիներ, գուզեմ սկսուշանակ գարտամ որ երկրորդ գետը Աստծո խոստումները երբեք չեն իրականանար երկնային իրավիճակներուն եւ դուրսի երևույթին Նորեն կգարտամ Աստծո խոստումները երբեք չեն իրականանար երկնային իրավիճակին եւ դուրսի երևույթին Երբեք չեն իրականանար երբեք չես վայելեր Սատանան գուզեք եզի գետրոնացնել երևույթին վրա, որ դուն հերու մնաս այն ժառանգություններեն, որ Աստված ունի քեզի համար։ Լսեք, Իսրայել ժողովուրդը անապատի մեջ Աստված իրենց մանանա կղրգեր, ճաշ կղրգեր։ Աստված խոստացեր էր այսինքն իրենց, որ ես ձեզի կգերագրեմ անապատի մեջ։ Լավ։ Բայց Իսրայել ժողովուրդը եւ ես անցած մեկ հատ դիմակ պատկերացնեմ, որ անապատի մեջ Ե անապատի երևույթը շատ լավ բան չէ։ Համաձայն եք, երբ որ դու գետրոնանաս ասամեն ինչի վրա, որ
Անաբադիմ մեջնես։ Իսրայել ժողովուրդին մեկ հոգի եղիր իմատում։ Անաբադիմ մեջ երևույթը, որ աչքերով կտեսնես, շատ լավ չէ, հիմա մենք ոս դուրս կելենք խանութներ, ինչեր գա։ Այսինքն մեկը որ դրամաչ ունի քրբանի մեջ, հույս ունի մտնե հաջից դուրս է, տերևս զառնե։ Բայց Անաբադիմ մեջ խանութներ չի գա։ Իրավիճակը շատ լուրջ է Անաբադիմ մեջ։ Լսեք, Իսրայել ժողովուրդը երբ որ մանանան դեսներ, որ Աստված իդ արդենցեր են դվերը իրենց, Աստվածը սերը չեք բա էր մույսօրվա։ Ամենը գուտեք, ես ես ամեն օր պիտի դամ։ Իսրայել ժողովուրդը ինչ կներ, թերևս վաղը չի դվավ գբահեր։ Ինչ կլար, գվորտո դեր ադալ, աստուզմ է։ Հիմա, Աստված խոստացեր է, բայց իրավիճակ և երևույթը գբաճար կտարնագոր, որ ատ Իսրայելացին ասե, թերևս վաղը չի գա, որովհետև Անաբադի մեջն է։ Գրնակ հասկանալ ասա մեր ինչի իրական է, երևույթը և իրավիճակը շատ գաստ է, և սատանան կկործածի այդ ամեն ինչը մարդուն, որ ինքը հերացնե Աստուծո ժառանգությունն իրեն։ Ահա Վասիկ, ասան գալ Իսրայելի ժողովուրդը հարցերու մեջ մնաց Աստուծո հետ, իրենց դրդունչի պատճառով, աս ամեն ինչի պատճառով, ասի օրինակ մներ, թերևս վաղը ելանք չի գա անոթի մնացինք, բայ բայ քիչը, բայ մեկը թող չի տեսնի։ Հաջորդ օրը գելնե որտոդաց, ինչու, Աստված խոստացեր է, պետք է վստահես այդ խոստումին։ Հիմա, գրեթե կկենտրոնանանք ասպանին վրա, իրավիճակ, երևույթ, ամեն։ Հիմա ես կուզեմ հետս գրտնես այն ինչ, որ ասի քիչ առաջ, Աստծո խոստումները երբեք չեն իրականանար իրավիճակին և դուրսի երևույթին պատճառով։ Երբ նայեմ իրավիճակին և դուրս երևույթին։ Հիմա քո ականջներդ լավ լսեց ասա մենը։ Եկեք միասին բանանք Պեն օրինաց մեկ բացեք, և ես նախքան գարտամ համարը պիտի պատմեմ սկիզբը ինչ եղավ։ Լավ, Աստված Իսրայել ժողովուրդին Աբրահամեն խոստացեր է, որ ես ձեզի պիտի դամ երկիրը, որ Գատ և Մեղեր կփխի։ Աս մարդիկը, աս ժողովուրդը դարիներ 400 տարի ծառայության, ըստրուգության կյանքով ապրեցան։ Եվ Աստված իրենց խոստացավ, որ ես ձեզի պիտի դամ Գատ և Մեղեր փխող երկիր։ Հիմա նայեցեք, այս Պեն օրինացի մեջ, ուր որ մենք պիտի գարտանք, գիտեք ուր է, այնտեղն է, որ Իսրայել ժողովուրդը Մովսեսին ասավ, որ մի քանի լրտես խրգենք այդ երկիրը, որ Աստված մեզի պիտի դա, որ նայենք ինչ է վիճակը։ Լավ մտի գրեք, ինչ է վիճակը, իրավիճակը ինչ է ոնդեղի։ Մեկ հատ առաջ որ մտնենք գրիվի, նայենք ով են աս մարդիկը։ Հիմա, Աստված խոստացեր է, որ աս երկիրը դա իրենց, լավ։ Աստված ասել է, ես պիտի դամ ձեզի աս երկիրը։ Հիմա, այս մարդիկ ղրգեցին լրտեսներ, լրտեսները վերադարձան, կացին լրտեսեցին, եկան, լավ էր ինքորձը շիպրնվեցան, եկան։ Եկեք կարտանք Պեն օրինաց 1:28-ը։ Կացին, լրտեսեցին, իրավիճակին նայեցան, երևույթին նայեցան, եկան պատմեցին իսրայելցիներուն, թե ինչ է երևույթը, ինչ է իրավիճակը։ Հիմա նայեցեք Իսրայել ժողովուրդը ինչ կսե։ Պեն օրինաց 1:28-30։ Ուրեմն ոս լրտեսները եկեր և սեր են ինչպիսին են ադոնք։ Հիմա Իսրայել ժողովուրդը կսե, որ ուր պիտի ելենք մեր եղբայրները, մեր սրդերը թուլցուսին, որովհետև ասին այն ասկը մեզ մեծ ու բարձրահասակ է, քաղաքները մեծ ու մինչև երկինք բարձրաբաբադ են, ու հոն նաև ենագին որդիները տեսանք։ Եկերը նսեր են աս մարդիկը, որ հոն այդ երկիրի ժողովուրդը հսկա են, հսկա մարդիկ են, բարիսները հսկա են։ Կացին նայեցան երևույթին, ինչ տեսան, հսկա, դժվար է, իդ ելեմ պատերազմի, ես այս կան, թիմացս այս կան։ Սիրդերնին թույլցավ կսե Իսրայել ժողովուրդին, վաղցան այսինքն մեկ խոսքով, որովհետև կացին իրավիճակին նայելով, հիմա նայեցեք, բայց 29-ի մեջ ինչ կսե, բայց ես ձեզի հիսի մի զարհուրիկ ու անոնցմ է մի վախտնակ, ձեր դեր Աստվածը, որ ձեր առջև են գերտա, անիկա ձեզի համար պիտի պատերազմի, ինչպես Եգիպտոսի մեջ ձեր աչքերուն առջև ըրավ։ Գահասկնակ տարբերությունը, սիրելիներ, Աստված խոստումը խոստացեր է, ասել է ես աս երկիրը պիտի դամ ձեզի,
իրավիճակներն ու երևույթը, բայց ժողովրդին վրա աստեց եւ վախցան։ Գիտեք հետևանքը ինչ էր։ Հետևանքը այս խոսքին գրնակ կարդալ. Գսե Իսրայել ժողովրդի հետ դարձավ անապատ մտավ։ Ադորամարս մենք ցանկերնուս մեջ չդան կամ անապատի մեջ գտարանք եւ չենք հասկանալ ինչու անապատը մեր ցանկը, որովհետեւ բարձրապես պետք է հասկանանք, որ իմ Տեր Աստվածը, որ իմ հետն է, իմ դեղ կպատերազմի եւ ինքը խոստացել է արքայլդ։ Աստված իմ հետն է, բայց ես ֆիզիկական հսկաներ մասին չեմ խոսել գոր միան։ Հիմա կուգյանքիդ մեջ շատ հսկաբաներ կգրնալալ, որ քեզի կվախցնե գոր։ Եվ դու հոնես Աստծո խոստումներեն հերույ ես ադորամար։ Շատերս նման ենք այս պատմության, որ գիտենք Աստծո կամքը, գիտենք Աստծո կամքը, գիտենք ժառանգությունը, բայց որովհետև իրավիճակին գնայինք եւ վախին առիթ կուտանք, երևույթին գնայինք, ադորամար դարիները գրնալալ, դուն ժառանգություն են հերույս, ինչ որ Աստված քեզի համար ունի, ընտանիքի համար ունի, սերունդներու համար ունի եւ այլն։ Ամեն։ Ուզեմ հասկանաք աս ամեն ինչը, որովհետեւ Աստված իրավիճակներով չի կորձեր։ Երևույթով չի կորձեր Աստված։ Գա հասկանաք իրեն համար մարդկային մտածելակերպեն վեր է Աստծո մտածելակերպը սիրելիս։ Հիմա մեր մտածելակերպով իմ արջևս եթե 3 մետր դղա տնեք շատ լուրջ մարզան կնող, երևույթով ես պետք է լավ ձեզ ուտեմ այդ դղային։ Եվ ասի նորմալ է, որ ամենքը ճիշտ պատասխանեք, որ Սերժը լավ ձեզ գուտեի իմ աստղային, բայց Աստծո դեսանգույնը, Աստծո կորձելացևը նույնը չէ։ Պաստեմ Դավիթը Կողիաթին առջև գիտեք տարբերությունը որքան էր։ Աստծո խոսքի համաձայն շատ, շատ, շատ տարբեր էին։ Կողիաթը, Կողիաթ անունը, որ Կողիաթ էր, որ գսե Իսրայել զինվորներուն կվախցներ, գուկար, ամենը կվախտնային, օհ եկավ։ Դավիթը բադանի կրված է իրեն համար։ Բադանի է, աս ես կձրիմ գոր, որ բադանիի չափ առնեմ գիշում։ Բադանի էր Դավիթը, բայց գիտեք Դավիթը, գիտեր, որ Աստված իր հետն է։ Գիտեր, որ իմ Աստված ողջ Աստված է, որ իր խոստումին յետև գեցող Աստված է, Աստված ինձ համար խոստում ունի։ Ով աս Կողիաթը իմ դեմ պիտի գնա։ Իմ ժողովուրդի դեմ պիտի գնա, իմ ընտանիքի դեմ պիտի գնա աս Կողիաթը։ Ոչ թե որովհետև ես լավ մեգնեմ, զորավոր մեգնեմ։ Հասկացեք, Դավիթը հասկացել էր, որ Աստված է իր հետ։ Եվ Աստված ամենակարող է։ Ելավ զդիկ կարով, սավտուն զենքով զրահով եկեր ես իմ դեմ, բայց ես եկեր եմ իմ Տեր Աստծո անունով։ Եվ նետեց կարը։ Եվ գսե Կողիաթը ինգավ։ Ամենակվախտնային որ այդ Կողիաթին։ Իրավիճակը եւ երևույթը չի որոշեր իրականությունը, որովհետև Աստված ունի խոստում ինձի համար, Աստված ունի խոսք ինձի համար, ամեն։ Ուվ, ուրախ եմ ես, ուրախ, ամեն ինչ նույնի վիճի մնա։ Ամեն։ Գավադամ հասկացակ լավ ձևով, թե ինչ արկեր, ինչ լուրջ արկերք է առաջին հպարտությունը եւ երկու իրավիճակն ու երևույթի հարցը մարդուն կյանքի մեջ, որովհետև սատանան լուրջ ձևով կկործածի ասի։ Սատանան լուրջ ձևով կկործածի այս զենքը սիրելներ, երևույթն ու իրավիճակը։ Եվ բարձ օրինակով, եթե հիմա խոսենք օրինակ Լիբանանի երևույթի եւ իրավիճակը, շատ լավ չի ցցներ, չէ՞։ Բայց Աստծո խոստումները քեզի համար Լիբանանի իրավիճակին հետ կոր չունեն։ Ո՞վ հավատաց Աստուրին, անանգե։ Աստված այսպես է սիրելներ։ Հա, ուրեմն Ղարաբաղ չեն դարգորն է, ինքը մեր կառավարության Ղարաբաղին հաշիվները չուներ, քեզի օրտնելու համար, քեզի ուրախացնելու համար, հասկնակ, ինքը ամենակարող է, ինքը իր խոսքը գսե, մերեներ հարություն կառնեն, ինքը Աստված է եւ մեր հայրն է, հալելույա, ամեն, ամեն, ամեն։ Եվ ես կհրճակեմ հավատքով, որ այդ իրավիճակներու ցայնը կյանքիդ մեջ, այդ իրավիճակներու ցայնը, որ ոտքի ելերեն եւ գուզեն որ քեզի վախցնեն, այսօր կխոնարվին եւ Տիրոջ անունը կբարձրանա կյանքիդ մեջ, եւ Դավիթին ես գսես, իմ Տիրոջ անունով ես եկերեմ, այդ ամեն իրավիճակներուն, ամեն, մենք կբարձրանանք Հիսուսով, ժողովուրդ, ամեն։ Լավ,
գիտնալ խոստումները մեր ցանկի մեջ։ Ես մի քանի օրինակ տվածեմ, որ մարդիկ եթե հոս հարցեր ունին, որ լավ եղբայր, մենք հիմա այսօր եկանք, լսեցինք, շատ խոստումներով մասին խոսեցար, բայց ես մեկն եմ, որ գուզեմ որ գիտնալ ավելի խոստումները իմ ցանկի մեջ, որ Աստված ունի ինձի համար։ Մի քանի բարձ բան կրածեմ, գուզեմ արցանակրես խոսքը, թե մեկն ես, որ հետարքրքրված ես, ասելով որ շատ լավ էր այսօրվա խոսքը եւ ես գիտեմ որ Աստված ինձի համար խոստում ունի։ Ես գուզեմ որ բայց ավելի գիտնալ այդ ամենը։ Մի քանի բան սիրելներ կրածեմ։ Ինչպես գիտնալ խոստումը։ Ինչպես գիտնալ խոստումը, նաև ապրիլ խոստումը, գուզեմ ավելցնես։ Գուզես ապրիլ խոստումը։ Լավ չլար, չէ՞ հիմա ասեմ, ամենը խոսինք եւ երտաս փոփոխություն չի գա, բայց օքեյ, լավ էր, ամենը ասինք, զապարեցինք, ավոր բարերը ասավ եղբայրը, բայց ես գուզեմ որ վայելել այդ ամենը, որ բարձավես խոս չլա։ Մի քանի գեդեր կա, ասե հետս միասին։ Ես այսօր բանալիներ կվերցնեմ։ Որ գիտնամ։ Ինչպես վայելեմ։ Խոստումները։ Շատ բարձ է։ Պետք է վայելես։ Հիմա շատ բարձ օրինակով առաջինը գարտալով խոսքը։ Եվ որ ես սկիզբը փոխվելու սկսա իմ ցանկի մեջ, Աստված հետ սկսա աշխատել, եւ որ ես սկսա գարտալ Աստծո խոսքը, Աստծո խոսքը դես խոսի սիրելիս։ Սովորական քիրք չէ, ինքը քիրքերուն քիրքն է, որ սկսա գարտալ, ես ինքը սկսա խոսիլ իմ հետ, ինքը սկսա ջանցնել թե ինչ է իրականությունը, ինչ կա ինձի համար։ Ամեն։ Եվ երբ ես սկսա գալ եկեղեցի Քրիստոսին մարմինի մաս կազմեցի, ատ ամեն ինչ ավելի բդուղ դվա, որ ես գիտնամ ատ ամենը ավելիով։ Ադոր համար գուզեմ ավելցնես, որ գարտալով խոսքը եւ մաս կազմելով Քրիստոսի մարմինին, այսինքն եկեղեցին, դուն ավելիով կգրնաս գիտնալ այն ժառանգություններն ու խոստումները, որ Աստված քեզ համար ունի։ Որովհետեւ դու պետք է գիտնաս։ Առաջին դեպքը սիրելներ այս է։ Նախ պետք է գիտնաս խոստումը ինչ է։ Գուզեմ ով որ գրեք, որ նոթ գնեք, որ պետք է գրեք։ Նախ պետք է գիտնաս խոստումը ինչ է։ Երկու պետք է հավատաս խոստումին, երեք պետք է հնազանդիս այդ ամեն ինչին, որ վայելես խոստումը։ Հիմա մենք զատ-զատ կգեցուանանք։ Բայց աս ամենը գուցե երկերունի չփանալի է։ Նորեն կգրտնեմ։ Ինչպես ունենաս Աստծո խոստումները քո ցանկիդ մեջ։ Հարց է։ Խոսեցանք խոստում ունենք։ Լսեցինք, որ ինչ արկեր կլա խոստումներուն լավ։ Հիմա հակառակն ավելի խոսենք, ինչպես բայց ունենամ խոստումները հիմա։ Ինչպես չեմ գրնար ունենալու մասին խոսեցանք։ Հիմա ինչպես ունենամ։ Առաջին գիտնալ խոստումը, որ օրինակ դվից էսի, լավ, գարտալով խոսքը եւ մաս կազմելով Հիսուսի մարմինին, եկեղեցին, տուն գիտնաս։ Երկու, հավատաս խոստումին եւ երեք, հնազանդիս Աստծո այդ ամեն ինչին, տուն գվայելես բարձավես ամեն ինչ։ Ամեն։ Եկեք օրինակ վերցնենք։ Նորեն աղավոր պատմությունը, Գեդեոնի պատմությունը։ Սիրելիներ, լոգիկը դրամապանություն է, դուրս բաներ պիտի խոսենք հիմա։ Ինչպես քիչ առաջ ես, բայց հիմա Աստվածաշունչն ավելի լավ է։ Հազարավոր մարդիկ գան բանակ գրվելու։ Որութեմ Իսրայելիտեմ շատ-շատ մարդիկ կան, որ պետք է Իսրայելը պատերազմի ելը։ Իսրայելն ալ նորեն շատ են, բայց իրենք չափ չէ։ Հազարավոր են նորեն։ Հիմա լավ լսեցեք Աստված ինչ կսե Իսրայելի ժողովրդին։ Իսրայելի ժողովրդին գմաղե Աստված, այդ բանակը գմաղե։ Գբարբե այդ բանակը։ Հազարավոր մարդիկ կան, մի դելենք պատերազմի։ Աստված գսե աս ամենով մի երթակ։ Որ չեր կարեմ, վերջին ադեն 300 հոգի կմնա։ Պատկերացեք 300 հոգի կմնա Աստծո բանակը, որ Գեդեոնին Աստված խոստացավ, որ այդ ժողովրդից եմ տուն պատերազմի դելես։ Հազարավոր մարդոց արջե պատերազմի դելեն աս մարդիկը, իրեն գալ շատ են։ Աստված գկիցնե իրենց, գսե չէ, ամենքդ մի երթակ։ Ամենքդ մի երթակ, որ չի գարձեք ձեր կարողություններով ըրիկ։ Եվ զադեց մարդիկ, հոնդեղը վախկոտները դուրս տրավ եւ այլն, 300 հոգի մնացին։ Հիմա նայեցեք հոս քիչ առաջվա Գեդեոնին, որ մենք ասինք, այդ ամեն ինչը գա։ Աստված խոստացավ Գեդեոնին, Գեդեոնը գիտсав ինչ է խոստումը։ Երկրորդ, Գեդեոնը հնազանդ հավատաց խոստումին,
եւ երրորդ Գեդեոնը հնազանդ տեսավ խոստումին 300 հոգիով կացին հազարավորներ չարտեցին եկան Լոգիկը դուրս է 300 հոգիով գերտան կոր հազարավորներ ու արջև Լոգիկն է գխոնարվի Աստծո արջև Ամեն Ամեն Դարբերություն ունեցեք Ինչ ռինաս մարտիկը Նախկիցան Աստծո խոստումը հիմա եթե Աստված չի խոսեր իրենց խելքեն չեմ կար ձեր իրենք անանգնային իրենք ամենը մեկ չեմ կար ձեր 300 հոգի մնային Աստված խոստացավ որ դուք աս 300 հոգիով դերտակ ցերցերքը միտամ տշտամիները հավատացին խոստումին հնազանդեցան եւ վայելեցին ժառանգությունը սիրելիներ աս ամենը պետք է դուն վերցնես քո կյանքի համար ամեն Կարևոր չէ կարողությանդ մագարտակը բավարար է թե չէ Աստծո վստահիր է վնասանտիր հաղթանակը ցերկ կբերես Կարևոր չէ որքանով են քո կարողությունները սիրելիներ հաճիս լսեցեք որովհետև սատանան աս գետին կհարցակի քո կարողություններդ որքան են եւ այլն Կարևոր չէ ինչ է քո կարողություններդ այսօր կարևոր չէ իրականության մեջ ով ես դուն գպավե որ Աստծո վստահիս հնազանդիս հաղթանակ ձեր կբերես քո կյանքի մեջ եւ վերջ Ամեն Ասի այդ բանին չի նման իր որ դուն պետք է ժամանակ անցնես քիչ մգամած կմած երկար չարգես որ հետո սկսես դեղմա հասնելու որ 100 կիլոն շարգես հետո դեղմա հասնես 150 կիլոն շարգես չէ մեկն 150 կիլոն չես կնա շարգել բայց ասոքով կարևոր չէ ընդուն ինչպեսին ես ինչ կարողություններ ունես 300 հոգի կարողությունը ինչ կգարձեք է աստված էր այդ բանակի մեջ բայց ադոր համար իրեն կրցան հաղթել ամեն Պետք է այսօր մեր մտածելակերպը փոխվի։ Մեր հավատքը պետք է փոխվի, որ իրավիճակներով չի շարժենք։ Երևակայեք, իրավիճակներով շարժող եթե մարդը լանք, այսինքն մենք իրավիճակներում քերի ենք։ Ճիշտ է, համաձայն եք։ Իրավիճակները, եթե կգարավարեն որ ինձի, այսինքն ես քերի եմ։ Բայց մենք պետք է իրավիճակներին դուրս ապրենք։ Ոչ մեր ուժով, ոչ մեր կարողությունով, այլ Աստծո հոգիով։ Աստված որ քանե որ մեր հետն է դարբերությունը ադ է շատ շատ կարևոր գետ մը գավոր պետք է խոսենք ինչ կգարձեք Հիսուսին վերջին ժամերը երբ պիտի կային ցերպակալային իրեն իրավիճակները եւ երևույթը չի կորոզացան իրեն դեմ վերջին ժամերը լավ հիշեցեք աշակերտներուն հետներ կացին բարդեզ իրավիճակը եւ երևույթը սկսավ խոսիլ Պաստեմ Մատթեոս 26 բանան գեգեք ասամեն ինչու է որ դուք գիտնաս սիրելիներ հաջիս դուք գիտեք որ իրավիճակը եւ երևույթը գուզե ցեզի գեցնել որ դուք Աստծո խոստումները չժարանքեք Մատթեոս 26:37-ը Իրեն այդ առնելով Պետրոսը ու Զեբեդեոսի երկու որդիները սկսավ դրտմել ու վշտանալ Հիսուսի մասին է խոսքը ամենակարող դերեր ու դերը մարմնացած խոնարհաբար եկած Վերջին ժամերն է որ ինքը գիտե որ պետք է քան իրեն ցերպակալեն իրեն չարչարեն իրեն ձեզեն եւ հետո խաչեն Սկսակ աս ամեն ինչ լուրջ է եւ նայեցեք գրված է Հիսուսը սկսավ դրտմել եւ վշտանալ Եվ շարնագեց ասավ այն ադենսավ անոնց իմ անձս մերնելու չափ դրդում է մերնելու չափ կսե գոր ես լավ չեմ գիտեք ինչու ասի արծը իրավիճակն էր արծը որովհետև ինքը գիտсав ադ ժամերը հասավ եւ սկսավ ոն սատանան փորձել իրավիճակներով հարցակել իր վրա որ գեցնե այդ ամեն ինչը գիտեք ինչու որովհետև Հիսուս եթե գենար Ոչ հայր Աստծո խոստումները Հիսուսին համար եւ ոչ թե միլիոնավորներու համար պիտի կատարվեր։ Սատանան ադոր համար փորձեց կորոզանալ վիճակները, իրավիճակը, իրավիճակը իր արչեւ տրավ։ Մեռնիլ, չարչարվիլ, վիրավորանք, արույն, խաչ, օ։ Եվ սկսավ դրտմել Հիսուսը։ Բայց նայեք։ Հիսուսը իրավիճակներեն
եւ երևույթին չարաշնորտվեցավ։ Գիտեք ինչով? Բոլորի ծանոթ է։ Սավ հայր թող կուգամ գալլա։ Եթե դու այսպես խոսես, այնպես թողլա։ Հիսուս եւ շարնագեցիր ջամպան։ Շարնագեցիր ջամպան, որ շատ փշոտ, քարքարոտ, ցավալի լուրջ էր։ Բայց գիտեք, իրավիճակը եւ երևույթը չի ցկեց որ աստեն իր վրա։ Ես աստծո մեջ խոսք ունիմ, լավ լսեցեք։ Ես աստծո մեջ խոստում ունիմ, ես հայրս իմ խոստացեր է ինձի։ Թեև դանչանք կա, դարաբանք կա, ցավ կա, սիրելիներ, գիտեք որ չափ ձեզ գերած է, հրված է իրեն նայելու, նույնիսկ չեն գրնար մարդիկ իրեն նայել։ Ատքան քանելիք վիճակ էր իր ձեզ գերած չափեն։ Բայց իրավիճակը եւ երևույթը չի գրցան աստել իր վրա։ Ուզեցին աստել։ Ինչ որ չափով աստեցին, բայց Հիսուս ասավ, հայր քո կամքը տողլա եւ ինքը հավատալով խոստումին շարնագեց իր ջամպան։ Դեպի ուր, դեպի կողքոտա։ Խաչ։ Բայց Հիսուսը գիտեր գոր, որ հայրը իրեն խոստացեր է, երրորդ օրը հարություն մի դառնել։ Դարբերությունը նայեցեք։ Հիմա նայեցեք, քիչ առաջվա գետերուն համացայն։ Հիսուսը գիտեր խոստումը, Հիսուսը հավատաց խոստումին, Հիսուսը հնազան տեսավ խոստումին, իրավիճակներն ան խոնարվեցան, երևույթներն ան խոնարվեցան, սատանան ալ բարդվեցավ, Հիսուսը հարություն արավ եւ միլիոնավոր մարդիկ հարություն արին Հիսուսին հետ։ Ամեն, բարք Հիսուսին։ Ահավասիկ դարբերությունը։ Եվ այսօր քո կյանքի մեջ երևույթ եւ իրավիճակը ուզե խոսել։ Չեմ կենտրոնանալ երկիր վրա, ժողովուրդ, կյանքի մասին կխոսեմ, որ ընդանուր Սատանային մասին գրված է, ինքը միշտ արթուն է։ Արույցի գերբարանք ունի, բայց ինքը արույց չէ, հա, սխալ ասկսել, սխալ մի ասկնակ։ Գերբարանք ունի։ Ես նույնիսկ գադույի չեմ նման ցներ իրեն։ Աճավ ավելի վար։ Ինքը գերբարանք ունի։ Ինձ ինքը նման ցուցեր է։ Բայց ինքը գրված է միշտ արթուն է։ Արույցի պես որ ասանք բաներն է։ Ինքը միշտ արթուն է, որ քեզ երևույթներով, իրավիճակներով գեցնե։ Սիրելի քույրս եւ եղբայրս, երբ որ այսօր դու գիտնաս խոստումը քո կյանքիդ մեջ, հավատաս այդ խոստումին եւ հնազանդիս այդ խոստումին, հարուճան կյանքը քո կյանքիդ մեջ են բաղկացրելար։ Ամեն կյանքի բնակավարներդ կյանք կունենան, որովհետեւ Աստված խոստացել է քեզ համար կյանք եւ ոչ թե մահ։ Հիսուսը ասավ, ես եկա, որ քեզի կյանք տամ եւ ավելի։ Իմ ժառանգությունը կյանք եւ ավելի է։ Չեմ խոսի հավիտենական կյանքի մասին միայն, սիրելիներ, այսօր ես հոս այս աշխարհի մեջ, ուր որ եմ, Լիբանան, ուր որ եմ, իմ ժառանգությունն է կյանք եւ ավելի։ Ինչ որ մեկ կյանքը, իմ կյանքը ամեն բնակավարները պետք է կյանք ունենան։ Իմ կյանք իմ ընտանիքի մեջ, իմ միտքի մեջ, իմ կյանքը ամեն բնակավարը իմ կյանքից մեջ, իմ ֆինանսական վիճակը, իմ ընտանիքը, իմ ընկերները, եղբայրները, քույրերը կյանք պետք է ունենան, իմ ժառանգությունն է ադիգա եւ ձեր ժառանգությունն է ադիգա։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Բայց աս ամեն ինչպես դելլա։ Այս ամեն ինչպես դելլա։ Մինագը։ Իմբաթուն լսեցիր խոսքը։ Աստծո խոսքը գսե։ Մի այն խոսքը լսող մի լակ։ Ինձ ի՞նչ գսե։ Ամենուս գսե։ Գսե խոսքը գադարող եղեք։ Ինչ օգուտ դուն շատ բարի նստած իմ ամդիկ գնես, բայց գադարող չլասնե։ Չես վայլեր, այն մեսա գսես, բայց ինչու՞ չփոխվիր գոր, բայց ինչու՞ չլար գոր։ Դու նայմբիսի մարդ պիտի լաս, որ եւ որ քեզի հարցնեն, ինչպես է ամեն բան, շատ լավ է եղբայրս ամեն բան։ Միշտ նորություն կա կյանքիս մեջ, միշտ նորություն կա, ամեն բան ավելի լավ է։ Հա եթե որ քո կյանքդ 5 տարիալ նույնն է եւ ավելի վատ է, հա բան մի հիշեցի հովի սեվագը, որ կարոզիա դենսավ, եթե քո կյանքդ չի փոխվի գոր, շատ մտարերեն ու ընդացքին ցավակցություն քեզի, որըսավ։ Հիմա դիմիդ կս եկավ, որ սիրելիներ, Աստված խոստացել է, որ քո կյանքդ այնպիսին է, որ ժառանգություններով լեցուն, հավատացեք, մինչև արդու կգնանք խոսիլ հոս, ինչ ժառանգություններ կա քեզի համար, ինչ խոստումներ կա քեզի համար։ Այսօր նայեցանք երկու կետ, ինչու՞ չի կատարվի խոստումները եւ ինչպես կկատարվի խոստումները։ Ինչ են խոստումները, ինչու՞ չի կատարվի, ինչու՞ կկատարվի, ինչպես կկատարվի։
Չի կդարվիր մեծ արգելքները մեկ ինչսինք հպարտության պատճառով, երկու իրավիճակներուն եւ երևույթին պատճառով, որ ասի շատ խորունգ է, սրայի ժողովրդին պատմությունը, դեսակ, 40 տարի, 40 տարի մնացին անապատի մեջը, աս պատճառներով, դարձան, Աստված խոստացել էր բայց իրենց համար գատ եւ մեղր բխող երկիր, նույնպես քեզի համար Աստված խոստում ունի. Եվ այսօր տուն հստակ գիտար ինչ է. Պետք է գիտնամ խոստումը, պետք է հավատամ խոստումին եւ պետք է հնազանդեմ խոստումին. Եվ Հիսուսը մեր քերակույն օրինակն է, ասի որ հիմա խոսեցանք. Դուք պատկերացնեք այդ վիճակը, շատատներ խոսելը ծյուրն է, շատատներ չէ միշտ. Ծյուրն է, որ հիմա ասես կճարճարվեր գոր վերքերով լեցու։ Հիմա նայեցեք, Հիսուսին չարճարեցին, այնքան ձեզեցին, որ չեք կնար պատկերացնել։ Հետո կացին, կողկոտա անեցին, խաչեցին, դեսեք ինչ թյուրուն է, շատ թյուրուն է, ամեն կտիկը գսեք, շատ թյուրուն է, բայց իրականությունը իրական է, հոն իրավիճակ կա, հոն երևույթ կա, գիտեք ինչ ցավ, դարաբանք, վերք, բու, լուրջ է, ձեր հատ ամենն ձատ պատկերացեք, ժողովուրդ մը գա, որ քեզի դեմ կխոսի գոր, հատ վարգան տուն արյունով վերջացած, եւ գիտես գոր, որ տուն արտարներուն արտարնես եւ դերերու դերնես, ասի չի պատասխանվիր, եւ տուն խոնարած այսպես վերքերով, ախ, ախ, ասեմ, ձեզ գտես գոր, երևույթ եւ իրավիճակը մի հատ գեցնեին Հիսուսին, գիտեք ինչ կլար գրված է, հրեշտակները գուկային, ամենուտ կգրնային, ամենուն վերջացնելուն, բայց Հիսուս գիտեր, որ Աստված խոստում ունի, ինքն իր չափը գիտեր, խոստումին գհավադար, գհնազան Տեր, թեև իրավիճակը ինչ կսե, գհավադար, գիտեր խոստումը, գհավադար, գհնազան Տեր, եւ իր պատճառով ինքը ժառանգեց իր խոստումը, որ հորեն ուներ, հիմա աչք կողմը նստած թակավորներու թակավոր դերերու դերն է ինքը, որ էր, որ է եւ որ պիտի գա, Հիսուս, ամեն, ինքն էլ ժառանգեց խոստումը, եւ միլիոնավոր մարդիկ, որ ընդունեցին են այն խոստումներ, որ Աստված ուներ այդ մարդուն համար, ահավասիկ միլիոնավորներու մեջ մտավ, ինչու գիտեք, Հիսուս զսպված էր, իրավիճակները ճաստեցին իր վրա, այնպիսի մարդ պետք է ելնանք մենք, որ բարձաբես, բայց շատ լուրջ բան է, վայելենք Աստծո ժառանգությունը մեր կյանքի մեջ, անձնականը կխոսիմ գոր, ընդհանրայինը կխոսիմ գոր, անձետ թողել է դուրս ընտանիքի մեջ մտցուր, ամենը, ասկաներ, տարազատներ, չեմ գիտեր իրավիճակը ինչ է, երևույթը ինչ է, ես մեկ բան գիտեմ, Աստված խոստում ունի, գհավատամ, գհնազանդիմ, այդ ամենը կտեսնեմ, հասկացեք աջիս, ասի իրական է, ամեն, վաու, ինչ էր պիտի փոխվի, ինչու գիտեք այդ կան գհավատամ, որովհետև հենց հիմա ես գիտեմ նույնպես, որ ես հիմա խոսողը ես եմ, բայց Աստված է գործողը, փոխողը ես չեմ, Աստված է փոխողը, գիտեմ, որ հիմա Սուրբ Օգին կշարժի գոր եւ ոստեղը լուրջ բաներ կգնե գոր, կյանքը փոխված է, ես գավադամ, ընդունիսն է բարձավես, բայց մեկ հատ լուրջ ազատմությունը վերջերս մեր քույրիկներում պատմեցի, հոս եկեղեցինա պատմած եմ, հիմա նորեն գուզեմ պատմել, բայց չեմ ուզեր պատասխանեք, ով որ գիտեք, հիմա այս ամենը խոսեցանք, լավ էր, գուզեմ ասեք, լավ էր, ուրախացակ, բանայները ստացակ, ինչ ուշը լար, ինչ ու գլա, ինչ են խոստումները, վաու, ինչ ահավոր էր, բայց հիմա պամը մգա, որ միասին պետք է ենք, պատմությունը միտ պատմեմ, ատքև էր, օր մկյուղիմը մեջ, ձեր մարդ մգա, շատ լավ լսեցեք, ասի, ասի ձեր մարդը շատ խելացի է, ինչ հարցում գարցնեն այս մարդը կպատասխանեն, ամեն հարցումի կպատասխանեն, ամեն բան գիտե այս մարդը, գյուղի մեջ ձեր մարդը, օր մը ջարբի կերդասարտ մը, գիտեք ինչ կմտածի, գսե որ այս մարդուն վրա թագարդ պիտնեմ, պիտինացնեմ այս մարդուն մեր մակուր խոսքերով, գվորոշե ցերկին մեջ ապի մեջը գենտանի մտնել եւ չի մերցնել, ասանք, լավ նայեցեք, չի մերցնել իրեն, եւ գորոշե իր մտքի մեջ ասելով, որ ես հիմա պիտի դերտամ աս մարդունքով, իմ ցերկիս մեջինը պիտի սեմ իրեն, մերած է թե գաբրիգոր,
Ասենը մերածը բիդիցիկ են որ չի մերնի։ Ասենը գաբրիգոր բիդ մերցնեմ բիդուսը մերածը չի գիծար։ Գուզեգոր որ իրեն ինացնե։ Եվ գնե։ Գերտա ցերքի մեջ գենտանին գտնե։ Խոսքեն չեմ շեղ իրգոր, ասի շատ լուրջ բան է, հիմա գիտնակ ինչու։ Գտնե եւ գերտա այս մարդունկով։ Գսե ցերքինս մերածը կամ գաբրիգոր։ Սեր մարդը հիմա իր արդայությունները սկսի գլուխը կերել։ Կմտածեք որ արագ պատասխանող չի խելացի մարդը։ Եվ կսկսի մտածել։ Հիմա ես սա քեզի գուտամ որ մերած է թե գաբրիգոր գսե։ Եվ կսկսի։ Գիտեք ինչ կպատասխանե։ Այդ ինչ որ իրեն կպատասխանե քեզի կվերապերի։ Կուզես գիտնալ։ Դղաս կսե Ձերքիդ մեջ ինին ցանկի եւ մահը քո ցերկերուտ մեջն է։ Դու ու որոշես։ Գիտեք ասամ մենք ինչու պատմեցի։ Ճիշտ ադուր համար որ ես ասեցի ուզեմ որսել եւ իմ անձից։ Դու ու որոշես։ Այս ամենը որ մենք խոսեցանք։ Ժառանգեցի չի ժառանգես։ Որովհետեւ եթե պետք է ժառանգես, պետք է գիտնաս, հավատաս եւ հնազանդես։ Իսկ եթե ոչ, հակառակը Բայց լավ չէ, հակառակը։ Բայց պետք է գիտնաս, որ պատասխանատվություն մգա, բաժին մգա, որ ինձի կպատկանի։ Ասե հաջիս, բաժին մգա, ինձի կպատկանի։ Սիրելի մայրը, ես ցեզի կարաչարգեմ, որ ասկևեր մի ճաշմիշին եք ձեր դուներում մեջ, նստեցեք մինակը թող սկսի եպիլ։ Պատկերացեք, ինչպես կրնալը։ Մի դիելեք շարժիկ քիչ մջ, է։ Մի դիմանդրեք վարունգը եւ այլն։ Գործ կա։ Օրինակ տվի։ Գյանքը դա գուզես այնպես փոխվի։ Չես գիտած իրականությունը։ Չի փոխվի մինակը։ Քո ցերկերուտ մեջն է, ասեմ ցերկերուս մեջն է։ Պետք է որոշում առնես։ Ես այսօր վիդաղոտեմ ամեն թույլցած գյանքեր, հոգնած գյանքեր, որ սատանան հոգնեցրել է ձեզի, ոտքերնի թույլցրել է ցերկերնի, ֆիզիկականի մասին չի խոսքը միան, գյանքերու մասին է խոսքը։ Այսօր թող հարուչան կյանքը քա քո կյանքի մեջ, հարուչան կյանքը քա եւ քեզի զորացնե։ Պիտի հավատաս ասամ ամեն ինչին։ Եվ Աստված է փոխում ինձ։ Ամեն։ Ես շատ օրհնված եմ, Բարք Հիսուսին։ Ուրեմն քո ցերկը դեքի տալ խոստումը, հավատալ խոստումին։ Եվ հնազանդիլ խոստումին։ Եվ ատկե վերջ կնա, սիրելիս, ուզածի չէ վայլի Աստծո ժառանգությունը։ Եվ ատկե վերջ գսեմ քեզի, երանի քեզի։ Ասկան բարձ է, եկեք ոտքի ենանք։ Եվ սիրելի Փարաբանության խումբ հաջիսկակ, Բարք Հիսուսին աս ամեն ինչի համար, Բարք Աստծո աս ամեն ինչի համար։ Գիտեք, Աս բահը սիրեներ ականջ ունեցող ողտող լսե։ Աս բահը որ հիմա մենք պիտի գաղտենք։ Հոս կորձողության բահը հիմա գիտեիք։ Գան մարդիկ չեն գիտեր։ Հիմա հոս կորձողության բահն է։ Մենք անանք չէ որ սովորական ծևով հիմա խոսեցանք ամեն շաբաթ պետք է ելենք աղոտ կնենք սովորական բանը ոչ։ Հիմա հոս իրական կորձողություն կլա։ Գիտեք ինչ։ Սուրբ Օգին կշարժի եւ կբժշկի քեզի։ Մենք մի դերչակենք մերած դեղերը քո կյանքի մեջ կյանք առնեն։ Գրնա դի հիվանդությունը լա, գրնա աղքատությունը լա, գրնա շատ լուրջ բաները լա, չեմ գիտեր։ Գրնա լա այն բարի ծրագիր, որ Աստված ունի քեզի համար, մեր ծուսերես եւ այլն, թող Աստծո ողորմությունը կա, Աստծո շնորհքը կա, թող այսօր լույսը Հիսուս Քրիստոսի լույսը ամեն խավար բնակավայր մեր կյանքերում մեջ լուսավորե։ Ամեն։ Օ Հիսուս, ինչ բարի ես, Բարք ես։ Գիտեք, ես կմտածեմ Հիսուս հարություն առավ։ Բայց դիգուցա գիտեի, լսած էի։ Բայց երբ որ սկսա ես իրական ապրիլ իր հարության կյանքը իմ կյանքի մեջ, ահա վասիկ իմ կյանքս իմ աստալի դարձավ։ Տարբերությունը նայեցեք։ Բայց դիգուց լսած էի, որ Հիսուս խաչվեցավ, հարություն առավ։ Երբ որ հարության կյանքը իրականությունը ես ընդունեցի, որ ինքը իրական ողջ է սիրելիս, ինքը հարություն առավ։ Իր կյանքը
իմ ցանկիս իմաստով։ Իր հարուստ ցանկը իմ ցանկիս իմ մտածելակերպիս իմ ցանկի ամեն փնակավարից իմաստով։ Անիմաստեր, մերածեր, շորցածեր, ինչու վաղը վաղը ինչ պիտի լա։ Իմաստ չուներ ցանկը։ Բայց իր հարուստ ցանկը իմաստով։ Իմ ցանկի եւ քու ցանկի իմաստով։ Ցանկիս ո՞ր մեկ բաժինը, ամեն բաժինը։ Հիշեի աստված իրավիճակներով գործող չէ։ Այդ ճզմված մարմինը Հիսուսին ինչ ասեց, ճզմված ասեց, չատրտված ինչ ասես։ Այդ մարմինին նայելով աստված իրավիճակին նայելով, թե որքան թյուրին եւ դժվար է այդ մարմինը հարուսանել, չի նայեցավ ինքը։ Ինքը գսե։ Ղազարոս դուրս ելիր։ 4 օրվա մերած Ղազարոսը գրված է դուրս ելավ։ Ասկան բարձ է, բայց իրական է։ Իրական է։ Գիտեք ինչ գրված է քույրիկները հուսահատած։ Այդտեղ Մարիամը գուկա գսե, «Վարդավետ, եթե հոսը լայր իմ իղբայրը շեր մերներ»։ Հիսուսը ասավ, «Հավատա Աստծո պարկը կտեսնես»։ Ասավ, «Ես եմ հարություն եւ ցանկը»։ Բայց նորեն ինքը, «Այո, այո, ճիշտ ես, ունես հարություն եւ ցանկը»։ Բայց «Վաո»։ Դիտեք, լավ լսեցիք։ Մարտան ասավ, «Այո, կհավատամ»։ Հիսուսին ասքի սպասավ, «Այո, կհավատամ»։ Եղբայրդ պիտի ապրի, ասավ, «Այո, կհավատամ»։ Ասավ, գիտեք այդ բահը երբ ասավ, որ քերեզմանին արչևն էին, ինչ գրված է, «Եկեք կարդամ»։ Որ նայեք իրավիճակը ինչպես աստեց Մարտային վրա, հավատացող Մարտան դարձավ անհավատ այդ վարգյան։ 4 օրվա մերած եղբայրս պատտված հարուչու մի դառնե։ Կգարտամ շուտով։ Լսեք։ Մարտա ասավ Հիսուսին. «Դեր, եթե հոսը լայր, իմ եղբայրս չեր մերներ»։ Բայց գիտեմ, հիմա էլ տուն ինչ որ խնդրես, աստուծմե, աստված պիտի դա քեզի։ Հիմա ես ձեզի հարցում ունիմ, Մարտան ինչ ասավ։ Գահավադամ, որ եթե աստուծմե խնդրես, կուտա քեզի հիմա էլ։ Նույն Մարտան, որ ասպաները ասավ, «Եկեք նայենք այդ վարգյան, որ Հիսուս արչևն էր, որ հարուցան էր», նայենք ինչ ասավ։ Շարնակեմ ասի, Հիսուս ասավ անոր, «Քու եղբայրդ հարուչում միտի արնե»։ Մարտա ասավ անոր, «Գիտեմ, թե հարուչյան ժամանակը վերջին օրը հարուչում միտի արնե»։ Սկսավ փոխվիլ հիմա խոսքերը, սկսավ փոխվիլ գսկակ։ Քիչ առաջ ասավ, որ «Ես գիտեմ հիմա եխնդրես է տուն աստված գուտա քեզի»։ Հիմա հարցը իրականությանը սկսավ դառնալ, Հիսուս գսե, որ հարուչում կարնե եղբայրդ։ «Հա, գիտեմ», գսե, «որ օրոքան է ինքը միտարնե հարուչում»։ Իրականության արջև, իրավիճակին արջև, Մարտային մտածելակերպը հավատքը փոխվեցավ։ Հիսուս ասավ, «Մեկտի երեք այս քարը»։ Հիսուս ասավ, «Մեկտի երեք այս քարը»։ Քույրիկը գիտեք ինչ պատասխանեց։ Նույն քույրիկը, Ղազարոսին քույրիկը։ Մերելին քույրը Մարտան ասավ, «Դեր, արդեն հոդած պիտի լա, վասնզի 4 օրվա մեռած է»։ Ուր է հավատքդ, Մարտա։ Չէ՞ որ տուն գավադա էր հիմա աստուծո բամը խնդրելն է Հիսուսը գուտար իրեն։ Գիտեք ինչու։ Իրականության արջև 4 օրվա մեռած պատտված Մարտը, եւ որ իր աչքին արջև տեսավ իրավիճակը եւ երևույթը, ցկեցին, որ ինքը ասե, «Բայց մեռած է, Վարդավետ, ինչ կնես քուր»։ Իմ բարերով ասեմ, որ ինչ քար հանել, բան գեցիր։ Տեսակ տարբերությունը։ Բայց Հիսուս ինչ ըրա։ Հիսուս ամեն իրավիճակի դուրս, ամեն երևույթի դուրս հայրաստծո կամքը գիտեր, խոստումները գիտեր, գահավատար եւ հնազանդեցավ։ Գրնար չի հնազանդել, Հիսուսն է երևույթին նայելով հնազանդեցավ եւ ասավ. Այն ադեն մեկտիրին քարը Հիսուս իր աչքերը վերցուց ու ասավ, «Հայր, շնորհակալ եմ քեզ, որ ինձ լսեցիր»։ Ես գիտեի, թե ամեն ադեն ինձ լսես, բայց այս փոլորդիկս կայնող ժողովրդին համար ասի, որպեսի հավատան, թե տուն գրգեցիր զիս, ասիկա ասել են իդկը մեծ ցայնով մը գանչեց, «Ղազարոս, դուրս ելու, դուրս եկուր»։ Գիտեք ինչ գրված է։
Մերել նալ ելավ Շատ բարձր գրվել եմ Պատկերացնե կա վարգան մերելի ելավ 4 օրվա պատտված մերելի ելավ Մերելը դուրս ելավ Մերել նալ ելավ ոդկեր ու ցերկերը բադանկով գավված են գավված եւ երեսը վարշամանգով պատված Հիսուս սավանոնց արցագեցեք ադիգա ու թողեք որ երթա Հիմա հոս չեմ կարծել կբորար գոր Հիսուսը։ Հոն բորած։ Կպատկերացնենք 4 օրվա մերածին համար։ Ցկեցեք թողերտա, հանգստա, ցկեցեք հանգստա ոնե։ Մերելները հարություն տվող Աստված։ Մերելները սեյդս միասին մերելները հարություն տվող Աստված։ Հիմա այդպես է իրավիճակները մերած իրավիճակները մերած խոստումները հարություն տվող Աստված։ Որո՞ համար։ Քեզի համար։ Ինձի համար։ Անցամ քեզի կպատկանի։ Եթե հիմա ոսպամը խոսենք, որ ընդհանուր երկրին համար է ասը։ Քեզի է, աս խոսքը քեզի է։ Անցամ քեզի Աստուծ մե։ Ինչ օրտնված մարդ եմ ես, որ աս խոսքերը կլսեմ որ։ Ինչ մեծ բադիվ է Աստված ինձ աս արիտը դվերը, որ ես Աստծո աս խոսքերը լսեմ։ Ամեն։ Եկեք երկրորդ բաքենք եւ աղոտ կնենք։ Դող Հիսուսի հարուստ կյանքը կա ձեր կյանքերում մեջ։ Ընդունեցեք սիրելիներ։ Յա, ամեն։ Բարք ես Հայր։ Ինչպես որ Հիսուս տուն աղոտեցիր, ես կաղոտեմ ասելով Հայր շնորհակալ եմ քեզ մեն, որ մեզի լսեցիր։ Ես գիտեի թե ամեն ադեն մեզի կլսես, բայց այս փոլորդիկս մենք որ ոս շավակվեր ենք ժողովուրդով իմ Աստված, ավելի հավատանք ասելով իմ Աստված, մեր հավատքը զորացնես ասելով ավելի, շնորհակալ եմ, որ Հայր մեզի կլսես, ես կխնդրեմ Հիսուս Քրիստոսի անունով Հայր, կուզեմ շատ լուրջ աղոտքի մտնես, հենց հիմա գրնա փայլատակի կյանքիդ մեջ հարուստ կյանք ասանք, հանգարս լույս մը գծակի, ինչ որ բնակավարի մեջ կյանքիդ մեջ եւ տուն կվայելես ադիգա։ Սիրելիներ, մի նայեք շուրջ ինչ կկատարվի գոր։ Հիմա նայեցեք, ձեր շուրջը կատարվող իրավիճակներուն եւ երևույթին վրա կուզես սատանան կենտրոնացնել, որ տուն լավ աղոթ չունես։ Տուն երևույթը եւ իրավիճակը պիտի լրացնես։ Չեմ գիտեր ինչ կնես, աչքերդ կգոցես, ծունգի կուկաս, բայց տուն պետք է բարձաբես խոնարհաբար դարվիս Աստծո ճյուղերուն մեջ։ Լրացնելով իրավիճակին ցայնը եւ բարձրացնելով Աստծո ցայնը կյանքիդ մեջ։ Օ, հալելույա Տեր, որ գխոսիս։ Հալելույա Հայր, որ ինչ իրական է այս ամենը, շնորհակալ ենք քեզի Հայր։ Թող ամեն գեղձավորություն դուրս լա մեր մեջ են հոգիով եւ ճշմարտությունով երկրպագություն թող լա այստեղ Տեր։ Եվ ինչպես երեք, նույնպես այսօր քո հարուստ կյանքը իմ Աստված, ես գիտեմ, որ մեր մեջն է։ Եկեք երկրպագենք Տիրոջ։ Սիրելիս, կարևոր չէ սկասումներդ ինչ կսե հիմա։ Խոսքը սեր է, այն ինչ որը սեր է, կարևոր չէ սկասումներդ ինչ կսե։ Օ, հալելույա Տեր։ Տողոս խոնարհվի ամեն ցայն, որ խավարեն է Հիսուս Քրիստոսի անունով։ Տող խոնարհվի ամեն ցայն, ամեն երևույթ, ամեն իրավիճակ, որ խավարեն է Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ թող Հայր միայն կամ ցայնը բարձրանա։ Միայն քո կյանքը լա այստեղ իմ Աստված եւ չորցած ոսկորները, չորցած կյանքերը, չորցած մտածելակերպերը, չորցած եւ հուսահատված իմ Աստված կյանքերը, դգար ոտքերը եւ ցերկերը, հոգնածությունը իմ Աստված, թող Հիսուս Քրիստոսի հարուստ կյանքը կա, Հայր, եւ թող հարություն դա այդ ամենին։ Ես կբարեխոսեմ Հայր Հիսուսի անունով հավատալով, որ կմիածին որդի արյունով այս արտարին աղոտքը, աղոտները զորավոր են դեր։ Հիսուսի անունով ես կբարեխոսեմ Հայր, խնդրելով քեզ մե, որ քո միածին որդի հարուստ կյանքը իմ Աստված այստեղ կա եւ իմ եղբայրներու եւ քույրերու կյանքի մեջ։ Մեզի դիտող բոլոր եղբայր քույրերու կյանքի մեջ։ Բոլորանոնք որ նորահավատ են, բոլորանոնք որ առաջին անգամն են ոս, բոլորանոնք որ առաջին անգամն են գտիդեն։ Հայր, ես կխնդրեմ, որ քո հարուստ կյանքը կա եւ այն ամեն չորցած մերած բնակավարները եւ իրավիճակները թող լույս տեսնեն, թող հարուստ կյանքը տեսնեն իմ Աստված։
այն որ քո կամքը դադի գաթողլ այմ աստված Հիսուս Քրիստոսյանով հայր մենք կերգրբակ ենք քեզ եւ սելով որ ցուն արժանի ես դեր ճունինք շատ սերիկ բան որովհետեւ ցուն քո միածին որդի դվիր ավելի բան չի գա ասելիք հայր ինչ ասենք բայց բարձրաբես կրնանք ասել եկած ենք շնորհակալությունով եւ երկրբակությունով քո արժեվ հայր Շնորհակալ եմ այն ամեն ինչին համար, որ Սուրբ Հոգովդ հենց հիմա գնես քո այս ժողովրդի կյանքի մեջ, Հայր Աստված, Հիսուս Քրիստոսի անունով։ Քո հոգիդ շարժում է այս վայրում, Տեր, քո հոգիդ շարժում է այս վայրում, այո, Սուրբ Հոգին գրված է Հիսուս Քրիստոսին մերելներեն հարուսանող Սուրբ Հոգին։ Եվ գրված է դուք Սուրբ Հոգու գենտանի դաժարները գիտեք որ Սուրբ Հոգին հենց հիմա ոսե եւ Հիսուսին մերելներեն հարություն տվող Սուրբ Հոգին այստեղ է եւ ինքը այստեղ կշարժի գոր Կշարժի գոր որ շատ մը գոդրած սրդեր բժիշկ է շատ մը մերած մտածելակերպներ հարստացնե որ շատ իրավիճակներ քորոզացած են խոնարեցնե Եվ Հայր Աստծո գամքը հայտնե, որ Հայր Աստծո գամքը քո կյանքի համար հայտնելու ոս է Սուրբ Հոգին։ Պարզապես հավատա եւ երկրպակենք միասին։ Այնտեղ որ գտված ճամպա չի գա, քոց է, Աստված կրնա քեզ նոր ճամպա ստեց։ Ինքը ուղիներ գա արդեն, հասկանաք, ինքը ուղիներ գա արդեն։ Այնտեղ որ գերեվա ճամպա չի գա, ինքը նոր ճամպա կգրնա բարանքեսի։ Ուղիներ արտող է գոր, հրաշներ գործո, խոստում պահող Աստված, խոստումներ ունի Աստված մեզի համար։ Հալելույա! Օ, մենք ուրախ ենք, Աստված մեզի համար խոստումներ ունի։ Օ, հալելույա! Օ, օ, ահա թե Երբ գույրը մոտեցավ Հիսուսին կով Թավտի որդի ողորմե ինձի Լսեք գույրը աս խոսի աս երկի համացեն գսե Լուիսես դու խավարում գվատկերացնեք այդ գույրը եկած ամենտեղ խավար լավ լավ դիտեք ամենտեղ խավար գույրը չի գա լույս իրեն համար աս լույսն չի գա իրեն համար ոչ թե կյանքի լույս աս լույսն չի գա եկած Հույս ունի Հիսուս եկավ, Թավտի որդի, ողորմե ինձի, խավար է, խավար է, ինչ կսե, լույս ես դու խավարում իմ դեր կսե, ահա թե ով ես դու, Հիսուս կգալեր գոր, ասավ, դես, ահա դես, կսես գոր դեսնել, դես, ամեն դեր խավար է, ահա կեզի լույս, Ate jamba chiga, a que si jamba. Oh hallelujah. Que Jesus te quiere, ay sor, que va a vitar frente. Tu te chebo fascinene. Hallelujah. Ben bochas tu zoge başten. O vi harto que brasner porto. Mas oh, que se tu habaro mi ben. Ate o Jesus. Ես աշակերտներուն ավետարանը կարոզելու հետ եկան ուրախ Հիսուս սավ դեսաս սատանան երկինք են պայլագի պես վարգինա դեսա իսեք է դեսա պայլատ դերեն գինագոր այս է սատանայի ժարանկությունը ինգած է Հավիտյանը Սավիտենից Հավիտյանը Սավիտենից ալբենք հաղթող Հիսուսին հետ հաղթանակ, հաղթանակ եւ հաղթանակ։ Հալելույա։ Այս է մեր ժառանգությունը։ Օ, հալելույա։ Օ։ Օ, հալելույա։ Հայր Հիսուս Քրիստոսյանով ես գաղութ եմ եւ գրճագեմ։
որ ամեն հոգևոր խուլեր, ամեն հոգևոր գույրեր, ամեն հոգևոր հաշպանդամներ, ամեն հոգևոր համրներ, թող Հիսուս Քրիստոսի անունով բժշկվին։ Հայր Հիսուսի անունով կխնդրեմ, Հիսուսի անունով կխնդրեմ, Հայր, որ ամեն չորցած մտքեր թող քո լույսը տեսնեն եւ մտքով նորոգվին։ Որովհետեւ քո խոսքը կսկսեն նորոգվեցեք ձեր մտքի նորոգությունով, որ գիտնանք Աստծո կամքը։ Ահա քո կամքն է, Հայր, նորոգե մեր մտքը, Հայր, աջիս, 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 որովհետեւ քո կամքն է բարի, կատարյալ եւ հաճելի։ Աստծո կամքն է, որ տուն հավատքի հավատք երտաս։ Աստծո կամքն է, որ տուն սրբություն է, սրբություն երտաս։ Աստծո կամքն է, որ տուն հաղթանակ է, հաղթանակ երտաս։ Դեպի արջև, դեպի վեր, միշտ վեր, Աստծո կամքն է աս ամեն ինչը։ Հիմա ատկան բորացի, ծածայնով ապամիցը, կպավե գիտնաս տուն, ընտունիս, բես, եղավ, ամեն ինչ կատարվեցավ, բարձ, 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 ժողովուրդ, ասե իրականությունը, պետք է ընտունեք ու անցնաս ամեն ինչը, հավատա եւ վնասանդի։ Ու հալելույա, ես ուրախ եմ, դուք ուրախ եք, մերսի Հիսուս աս ամեն ինչի համար։ Սեդս միասին, ես միշտ կսեմ, սովորական դողջլա կեզի համար, նոր է աս խոսքի հիմա կեզի համար, սե, հիները անցան, եդև մին էր անցան կնաց, արջևներ ամեն բան նոր եղավ, հալելույա, ամեն, հիմա իրավիճակը երևույթը եթե կեզի դեր գսեգոր, որ բայց իները չոնց ան եղբայրս, ասե ես իրավիճակով չեմ շարժիր, ես երևույթով չեմ շարժիր, ես գիտեմ Աստված խոստում ունի, ես կհավատամ եւ ես կհնազանդիմ եւ ամեն բան իր ժամանակին թողնա, հալելույա, ամեն, Աստված ամեն ինչի ժամանակը գիտե, ժողովուրդ, ամեն, իր մի առաջ չի վազենք, ամեն ինչ իր ժամանակին թողնա եւ բոլորս ասենք ամեն, հալելույա, հալելույա, եկեք սրտանց բարապանենք եւ փառք տանք հառուչան կյանքի համար մեր մեջ, հալելույա, ամեն։